Փաստինֆոյի տեղեկություններով Սերյան Օհանյանին պատգամավորական անձեռնմխելիությունից զրկելուց հետո օրակարգային կդառնա նաև զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Օնիկ Գասպարյանին կալնավորելու հարցը։ Համենայն դեպս սա այն գինն է, որը ստանձնել է վճարել Գրիգոր Էլիսպարյանը զինվորական դատախազի պաշտոնում նշանակվելու համար։ Հիշեցնենք, որ այս պաշտոնին նախկինում հավակնում էր քնչական կոմիտեի նախկին նախագահ Հայկ Գրիգորյանը, որը 2021 թվականին ազատվելուց հետո շուրջ 1.5 տարի մնացել էր առանց պաշտոնի։ Աննա Վարդապետյանի գլխավոր դատախազի պաշտոնը ստանձնելուց հետո 2022 թվականի սեպտեմբերին հայտնի դարձավ, որ Հայկ Գրիգորյանին առաջարկվել է զինդատախազի պաշտոնը։ Հայտարարվեց մրցույթ, որին մասնակցելու համար միայն նա էր դիմում ներկայացրել։ Ավելին, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովն արդեն ստուգել էր նաև նրա բարեվարկությունը, բայց Հայկ Գրիգորյանը հետ վերցրեց դիմումն ու չներկայացավ հարցազրույցին։ Մեր տեղեկություններով նրա հետ քայլի համար վճռորոշ ազդեցություն էր ունեցել երիտասարդ գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը հետ հանդիպումը, որի ժամանակ վերջինս հստակ պայմաններ էր դրել։ Մասնավորապես խնդիր էր դրվել, որ զինտատախազի պաշտոնը ստանձնելուց հետո քրեական հետապնդում նախաձեռնի պաշտպանության նախկին նախարար, ներկայումս ընդդիմադիր պատգամավոր Սերյան Օհանյանի ու գլխավոր շտաբի նախկին պետ Օնիկ Գասպարյանի դեմ։ Սակայն Հայկ Գրիգորյանը, որն անգամ որպես զինվորական սովոր է հրահանգների ենթարկվելու, որոշակի զգուշավորություն էր ցուցաբերել ու նշել, որ չի կարող նախապես խոստանալ ու ստանձնել մի պատասխանատվություն առանց գործի հանգամանքների ծանոթանալու։ Այլ խոսքով, հրաժարվել էր մտնել քաղաքական այդ պատվերի տակ ու դիմումը հետ վերցրել։ Կարճ ժամանակ անց զինդատախազ նշանակվեց Գրիգոր Էլիսպարյանը, որը համաձայնել էր ընդունել գլխավոր դատախազի պայմանն ու արդեն եկել է դրան կատարելու ժամանակը։ Այսօր արդեն հայտնի դարձավ, որ դատախազությունը 3 միջնորդություն է ներկայացրել Սերյան Օհանյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու մասին։ Հերթը Օնիկ Գասպարյանինն է ու բացառված չէ, որ զինդատախազն առաջիկայում նրան կալնավորելու հարց բարձրացնի։